Kapat Arten Desazeng Amit Harusin Araga Ye Modavorapes Gesa Hasazeng Anunk Voronk Tghtikner Chunin Norekner Terevs Chunin Tghtik Ureman Hasank Ayn Pajina Ur Mezaharusta Sav Pidi Shinem Pidi Kagem Pidi Neru Sharkmas Ksav Yete Gihishek Ճիշտեմ եւ ասի որ շատ վտանգավոր բարմն է բիդիներա եւ բացադրեցի ցեզի որ ինչպես քերովպեն հեշտագը սադանան արուսիագը սադանա դարձավ չէ բիդիներով եւ գարտացին Եսայա Մարգարեության 14-րդ գլուխը 13 եւ 14 համարները եւ ոնդեղ ուրեմն ասավ հոն բիդի ամփարեմ ծորենս եւ ամփոց նաեւ բերքերս փոխանակ ուրեմն բարգ տալու շնորհակալություն հայտնելու Ինքիրեն իրանցին վերաբահեց ամբողջ այդ հաջողությունը կամ գարողությունը որ ուներ։ Ճիշտ եմ։ Լավ, հետո հասանք այնտեղը, որ տասը ինչ էր։ Տասը այն էր, որ մենք ընդհանրապես ցանկի մեջը փարք ուտանք, թե փարք կփնտրենք եւ ցեզի ասի որ փարքը լավ փամմնե, փարմնե։ Ասինք երկու տեսակ։ Երկու տեսակ կա, փնտրելը կա եւ նաեւ ինչը կա, դալը կա։ Մենք երբեմն գմորնանք փարկ դալու եւ փարկը կսկսենք փնտրելու։ Երբ կսկսի մեկը փարկը փնտրել։ Նեղության մեջ ընդան։ Փարկ փնտրել։ Որ Աստուծո մեհրանա։ Խոս այս ամմիտ հարոստին արագը ծծուն օրինակ մնե յանքի մեջը։ Օրինակի համար, երբ որ մենք թիթքի գհասնենք, պաշտոն գունենանք։ Ինչ կփնտրենք։ Փարկը փնտրենք։ Ոչ թե փարկ, ուդանք որ այդ պաշտոնին հասերենք մենք, չէ՞։ Հետո Երբ որ մեկը քահ կփարսանա, թակավոր մգլա, իշխան մգլա, ինչ կլա, փարք կփնտրե։ Երբ որ մեկը հանգամանք կունենա, չէ՞, փարք կփնտրե։ Հիմա մեջը գա նաև անձեր, որոնք այդ բոլորին փարք փնտրելու գողքին նաև ինչ կնեն, փարք ալգուդան Աստուծո, մենք կճանշտանք առանց մարդիկ ալ գյանքին մեջը։ Ուրեմն բաշտոնը դժբախտաբար ինչ կնե, Մեգումը նաև ժխտական այդ հոգեվիճակը կստեղծի անցի մեջը։ Այդուր համար հետևյալն է տասը։ Ուր էր շնորհակալությունը։ Շտեմարաններս պիտի մեծանեմ, պիտի քաղեմ, մեծերը պիտի շինեմ։ Շնորհակալության ոչ մեկ խոսքա, ոչ էլ երախտագիտության։ Ընդհակառակը ամեն բան ցևով մորցած էր։ Հիմա մտածեց իր արդարությանը մեջ, հարստությանը մեջ օգտակար ըլլալու, օգնելու հասնելու որբին աղքատին ոչ ուրեմն դեսեք հարստության մեջ չեր իր հիվանդությունը իր հիվանդությունը այդ ժլած գեցվածքն էր ժլատության մեջը որ իրեն ինչ հրավ ակաության ընդհակառակը ինչ հրավ ժլատ եղավ ավելի մենք ինչ պարոնինք հայրեն լեզի մեջը բարձ ձևով գսենք գծի բարը կկործածեն չէ ակաությունը որ ինչքին նկատմամբ շատ քաղցություն ունենա անձը եւ ես ագետրոն ամեն բան իր անձին շուրջը սկսավ ինչն էլ գետրոնացնել այսինքն արատ փերքը որ խորքի մեջ ճոխություն էր շատ օրտնություն դառնալու դեր ինչ դարձավ անեց դարձավ իրեն համար ճիշտ է իր անձին համար ամեն ինչը բայց եւ ցանկի մեջը նույնն է մեն գալ երբեմն ադոր համար հարստությունը երբեմն պատճառ գլա որ մենք ինչը լանք հերանանք թրախտեն աստվածային ցանկեն գիտելիքներեն դժբախտաբար ադոր համար նայեցեք արաքյալը դիմեթյոսի մեջը ինչ կսե Պողոս արաքյալը իր ուրեմն ուղած մեկ գրության մեջ 6-րդ գլուխ 9-րդ համար գսե իսկ անոնք որ հարստանալ գուզեն փորձության եւ թագարդի մեջ գինան Ուրեմն հարստության մեջը թագարդ կա եւ փորձություն կա։ Գբռնվին շատ անմիտ եւ վնասակար ցանկություններով։ Եվ նայեցեք ձեր ցանկի մեջը, չէ՞, ձեր շրջապատի մեջը։ Անոնք, որոնք այդ հանգամանքին ճշտոնին հասած են, ինչ եղած են, ընդհակառակը միշտ փոխանակ ավելի բնական դառնալու օգուտ տեսնելու հագարակ բաներու մեջը կացած են։ Ուրեմն այս անմիտ արագին արագը այս օրան ցանկի մեջ մենք կտեսնենք ուրեմն շարնագեմ վնասակար ցանկություններով որոնք մարդիկը մահվան եւ գորուստի անթունթը գկլորեն նայեցեք հոստեղը երկու բարեր ծորեն եւ փերք բայց նայեցեք ինչ կսե ծորենս եւ փերքերս
Հիմա բարդեզ մը, երբ որ մշակ մը գա եւ դեր մը գա, որու գ պատկանի բարդեզը իր գլա չէ սեփականությունը, բայց ոստի երբ որ գսե ծորենս եւ փերկերս ուրեխ ուրեր խոնարությունը, ոչ մեկ խոնարություն։ Հիմա ինձի ասեք, ցանկի մեջ հաջողություն երբ որ մենք ցեր գծենք, որու գ պատկանի այդ հաջողությունը։ Գիշենք զաստված։ Քիչ տոգոսով։ Քիչ տոգոսով։ Նայեցեք, վերադառնանք արդին, ծորենին։ Քանի հոգի կար այնտեղ աշխատող, շատ մարդիկ եւ դերը կար։ Բայց որու է այնտեղ այդ արդության մեջ հաջողությունը։ Աստուծո օսիք, չէ՞։ Եվ աստուծո օսիք, չէ՞։ Հիմա ինձ իսեք արդին մեջ աստված ինչ գործ ունի։ Գործն է։ Ինչպես։ Աստված ուշ կարողություն գտա մեզ եւ մեկ այլ աշխատին։ Աստուծո աստված մեզ ուշենից կաշխատի։ Արդություն գլա, այսինքն արդին մեջ աշխատի։ Աստված արող։ Արդեն արդա աստուծո դվածն է։ Սին աստուծո օրնիչամ գլա։ Ճիշտ է, գործն է։ Աստված իմաստություն գտա, դա նման բարակ աշխատին եւ աճողություն գտնի։ Գյանքի մեջ կորձագից պարագա, չէ, 50% այսինչ անցին, 50% այսինչ անցին, մոտավորապես ասենք, կամ 60-40 կամ 70-30, նորեն հարցումը սեդևյալն է, արդին մեջ ուր էր աստուծո օրհնությունը, հարկանքը ձեր բոլոր արդահայտություններում, բայց նաև իրական պատկերներ կան, որ մենք կմոռնանք երբեմն։ Բնությունը։ Բնությունը ինչ։ Աստուծո, այսինքն Հիմա հարցում ցեզի, առանց արևի ցանկ գլա, առանց ջուրի ցանկ գլա, ծորենը սկսե գոր, արդերս փերկերս, միան իրեն չի պատկանի հաջողությունը։ Քարունգա, ամարգա, աշունգա, ծմերգա, ինչու մորցավ։ Եվ ցանկի մեջ նույնն է, ամեն մեկ բան, ուրեմն նայեցեք, նորեն կդառնամ, հարստությունը միայն մեզի չի պատկանի, աստուծո գպատկանի։ Արեք մեր ցանկը, հասակը, մեր հասակը նայեցեք, մեր քեղեցկությունը նայեցեք, մեր կարողությունը նայեցեք, որու գպատկանի։ Երբեմն մենք շնորհակալություն կհայտնենք, բայց երբեմն էլ չենք հայտնել, չէ՞։ Ցայն ունենք, ինչու հպարտանանք, բայց մեր ցայնով, այդ ցայնով դված է մեզի աստված, բայց մենք գրնանք մշակել այդ ցայնը եւ հակառակը գրնանք նաեւ ինչն էլ թաղել այդ ցայնը, կամ ո՞վ է մեկ կարողություն եւ շնորհ ցանկին մեջը։ Ուրեմն, երբ որ սավ ծորենս, այսինքն մեղ կործեց ինքը, որտեղ իրեն սեփականացուց ամեն բան, մորցավ անձրևը, մորցավ արևը, մորցավ քարունը, ամբողջ ասում մորցավ դակը եւ բանը։ Ուրեմն հարցում, հարստությունը բարիք է թե չարիք է։ Երկուքին կարծիքով։ Շատ ճիշտ է։ Նայած, որ մենք ինչպես գտիդենք, եթե այդ հարստությունը մեր փերքն էր, ծորենն էր, ամմիտ հարուստին դեղը, եթե մենք ըլլայինք և պարկ դայինք աստոզո, և նաև պաժին հանեինք, ադիկա ինչ կլար, օգուտ կտարնար, պարեպեր կտարնար, չէ, օրդնություն կտարնար, իսկ հագարագի ինչ եղավ, անեց կտարցավ իրեն համար, և նայեցեք շարնագությունը, ապա ես ինձի պիտի ասեմ, մեծ արուսը գխոսի գոր ամմիդը, ես ինձի պիտեսեմ, ով մարդ, քանի որ երկար դարիներու համար ամպարած հարստություն ունիս, այստեղ գետրոնանանք երկար պարին վրա, ինչ կնշանակ է երկար, այսինքն մարդը որոշեր է, որ շատ պիտի ապրի, երկար դարիներ, շատ շատ պիտի ապրի, եւ մորցած էր, որ աստված նաեւ ցանկին ինչն է, ցանկին դերն է, երկարը գարջը իրեն չի պատկանի, աստուծո պատկանի, այսինքն որոշերը երկար դարիներ ու գսե, ուրեմն
Ան չի մտածեց այդ դարիներում մեջը, որ հարստության գողքին գրնար նաև թշվարությունը լալ, թշպախտությունը լալ, անքորձություն գրնար լալ, երկար դարիներ և հաջողություն միայն պիտի ունենար։ Եվ գշարնագե, հանքիստ էր է, գեր, խմե և վայել է։ Այս արդահայդությունը մենք կյանքի մեջ նաև կորձածենք, որ խորքի մեջը ինչ է, մարդկային կյանքին նպատակին գորուստն է։ Այն անձը, որ այս սևով գմտած է, կյանքը գործընծուծած է։